Հունգարիայի վարչապետ Վիկտոր Շորբանը Ռուսաստանի նախագահի հետ բանակցություններից հետո հասկացրել է, որ Կիևի և Մոսկվայի դիրքորոշումները չափազանց հեռու են և պատերազմին վերջ տալու համար շատ բան պիտի արվի։ Այս մասին նա անձամբ է հայտարել, ինչպես փոխանցում են ռուսաստանյան լրատվամիջոցները։ Օրբանը հազիվ թե չի լսել Վլադիմիր Պուտինի հունիսի 14-ի հայտարարությունը, իսկ Կիև այցից հետո պետք է համոզվեր, որ գոնե այս փուլում միջնորդական ոչ մի ջանք որևէ արդյունք չի կարող տալ։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Պեսկովն ասել է, որ Մոսկվա այցի ցանկություն Օրբանը երկու օր առաջ է հայտնել։ Եվ եթե այդ կար ժամկետում Կրեմլը նրա այցը կազմակերպել է, ուրեմն շարժառիթը ավելին է, քան ուկրաինական կարգավորման միջնորդությունը։ Մոսկվայում չէին կարող չիմանալ, որ Վլադիմիր Զելենսկին Հունգարիայի վարչապետին ուշադիր լսել է, բայց վերջում շարադրել կարգավորման իր պատկերացումը, դա հայտնի է։ Հետևաբար, ինչն է Հունգարիայի վարչապետին Մոսկվա տարել։ Մանավանդ, որ Եվրամիությունը անմիջապես ձեռքերը լվացել և հայտարարել է, որ նա Պուտինին հանդիպում է որպես Հունգարիայի վարչապետ և արտահայտում իր տեսակետը։ Մոսկվայից Հունգարիայի վարչապետը թռել է ոչ թե հայրենիք, այլ Ֆիզուլի։ Նա մասնակցել է թուրքական պետությունների կազմակերպության ոչ պաշտոնական գագաթնաժողովին, որին ներկա էր նաև Կիպրոսի հյուսիսի թուրքական օկուպացիոն ռեժիմի ղեկավար Էրսան Թաթարը։ Սա արդեն իհարկե սկանդալային է, որովհետև Կիպրոսը Եվրամիության անդամ է, իսկ Հունգարիան 6 ամսով ստանձնում է Եվրոպայի խորհրդի նախագահությունը։ Օրբանի այս ժեստը ինչպես տեսնենք կգնահատի Բրյուսելը։ Կարծես թե պարզ է դառնում, որ Օրբանը Շուշի այցից առաջ Ռուսաստանի նախագահ Պուտինի հետ խորհրդատվության կարիք է զգացել։ Բացառված չէ, որ նա Մոսկվա է մեկնել Ռուսաստանի նախագահի խնդրանքով, որովհետև Աստանայում տեղի է ունեցել չափազանց կարևոր Թուրքիա-Ադրբեջան-Պակիստան բարձր մակարդակի հանդիպում, որի հովանավորը Չինաստանն է։ Որքան էլ Սի Ցինպինը խոսի Ռուսաստանի հետ հարաբերությունների անշրջելիության մասին, իրողությունը այն է, որ Պեկինը Ռուսաստանի և գլոբալ հարավի միջև բուֆերային դաշինք է ձևավորում։ Չինական հորիզոնականը և Ռուսաստանի ուղղահայացը հատվում են Ադրբեջանում։ Օրբանը կարող է արդյոք օգնել Պուտինին, թե գնացքն արդեն գնացել է։ Հուլիսի 12-ից 13-ին Իլհամ Ալիևը ուղևորվում է Պակիստան, եկող տարի նրան սպասում են Պեկինում։ Չինաստանը աջակցում է բրիքսին անդամակցելու Բաքվի ջանքերին։ Ադրբեջանի իշխանական լրատվամիջոցները գրում են, որ Մոսկվա-Բաքու թռիչքի ընթացքում Հունգարիայի վարչապետ Օրբանը լրագրողին ասել է, որ մոտակա օրերին մի շատ կարևոր այց կկատարի, բայց թե որտեղ, համարել է մեծ գաղտնիք։ Ինոսմի Ռու կայքը փոխանցում է Վլադիմիր Պուտինի հետ ավելի քան 3 ժամ տևած բանակցությունների մասին Օրբանի հայտնած գլխավոր տեղեկությունը։ Ռուսաստանի նախագահը մերժել է ներկայի շփման գծում կրակի նախնական դադարեցման առաջարկությունը։ Հունգարիայի վարչապետն ինչու է հրապարակայնացնում այդ գաղտնիքը, որ փաստացի մի բան է նշանակում, Մոսկվան պահանջում է Կիևի խաղաղ կապիտուլյացիա, հակառակ դեպքում պատերազմը կշարունակվի։ Ուկրաինական պատերազմը սկսել է Պուտինի և Ալիևի հանդիպումից 2 օր անց, ապրիլի 23-ին, վերադառնալով Մոսկվայից, Ալիևն ասել էր, թե պատերազմի ելքը ոչ ոք չգիտի, բայց հրադադարի հաստատումը և հակամարտության սառեցումը հավանական էր գնահատել։ Վիկտոր Օրբանը հավանաբար Շուշիում նրան ասել է, որ այդ առումով հույսեր չպետք է փայփայել։ Ռեգնումը, որը Թուրքիային ու Ադրբեջանին վերաբերող հարցերում ավանդապար զուսպ է, գրում է, որ Էրդողանը ռուս-ուկրաինական կարգավորման միջնորդ չի կարող լինել, որովհետև Ուկրաինային սպառազինություններ է մատակարարում։ Լրատվամիջոցի տեղեկացվածությամբ Թուրքիան Ուկրաինայում սեփական կործանիչների շարժիչների արտադրություն է հիմնում։ Դա արդեն ավելին է, քան անօթաչու թռչող սարքերի մատակարարումը կամ նույնիսկ համատեղ արտադրությունը։ Գրեթե համաժամանակյա Բուլղարիայի նախագահ Ռուդևը հայտարարել է, որ ՆԱՏՕ-ի Վաշինգտոնյան գագաթնաժողովում երկիրն ինքն է ներկայացնելու և բարձրացնելու է Ուկրաինայում պատերազմը դադարեցնելու հարցը, իսկ Սլովակիայի վարչապետ Ֆիցոն ափսոսանք է հայտնել, որ Օրբանի հետ Մոսկվայում չի գտնվել։ Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերի հանձնակատար Ժոզեփ Բորելը թուրքական պետությունների կազմակերպության գագաթնաժողովին Վիկտոր Օրբանի ներկայության մասին բառացիորեն հետևյալն է ասել. Օրբանը Եվրամիությունից մանդատ չի ստացել, որպեսզի նրա շահերը ներկայացնի թուրքական պետությունների կազմակերպության գագաթնաժողովում։ Պուտին Օրբան բանակցությունների արդիվ Բորելն ասել է, որ Հունգարիայի վարչապետը Մոսկվա է այցելել բացառապես երկկողմ հարաբերությունների շրջանակներում։
Ֆրանսիայի խորհրդարանի արտահերտ ընտրության երկրորդ փուլը ոչ թե հստակեցրեց առաջին փուլից հետո առկա պատկերը, այլ թերևս առավելի խճճեց այն, եթե առաջին փուլում Մարին Լպենի առաջնորդած աչերը տարել էին հաղթանակ, ապա երկրորդ փուլի արդյունքով նրանք երրորդն են։ Երկրորդ փուլի արդյունքով խորհրդանի մեծամասնությունը կլինի ձախ ուժերի կոալիցիան Մելանշոնի գլխավորությամբ, իսկ Մակրոնի վերածնունդը կուսակցությունը կլինի երկրորդը, փոքրինչ բարելավելով առաջին փուլի իր արդյունքը։ Չնայած հաղթանակին, ձախերի կոալիցիան այդուհանդերձ ի վիճակի չէ միանձնյա ձևավորել կառավարություն, նրանք կարող են դա անել կոալիցիայի միջոցով կամ Մակրոնի կամ Լպենի հետ։ Իհարկե, գրեթե անհավանական է թվում, որ ձախերը կոալիցիա կկազմեն աչերի հետ ու կձևավորեն կառավարություն։ Անհավանական է նաև Մակրոնի և Լպենի կոալիցիան։ Ըստ այդմ, Ֆրանսիայում նոր կառավարության ամենահավանական տարբերակը կլինի Մելանշոն-Մակրոն կոալիցիան, այսինքն ձախերի և որոշակի իմաստով կենտրոնի միջև։ Բոլոր դեպքերում ակնառու է, որ խորհրդարանի արտահերտ ընտրությունը պատկերել է Ֆրանսիայի ներքաղաքական կյանքում առկա բավականին բարդ խճանկարը։ Իհարկե, Ֆրանսիան նախագահական ուժեղ իշխանությամբ պետություն է, բայց այդուհանդերձ խորհրդարանում ուժերի հարաբերակցությունը չի կարող չազդել նաև նախագահական ինստիտուտի քաղաքական գործունեության և կենսունակության վրա։ Ի վերջո, նաև այդ հանգամանքից ելնելով է թերևս, որ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը Եվրախորհրդանի ընտրության արդյունքից հետո հայտարարեց խորհրդանի արտահերտ ընտրություն նշանակելու մասին։ Մակրոնի կուսակցությունը նախորդ ընտրությունից հետո ուներ բավարար մեծամասնություն կառավարություն ձևավորելու համար։ Հետևաբար հարց է առաջանում, ինչու նա պետք է Եվրախորհրդանի ընտրությունից հետո, որտեղ հաղթել էին աչերը, գնար իր լիարժեք մեծամասնությամբ խորհրդանը լուծարելու։ Պատասխանը թերևս այն է, որ Մակրոնը լավ էր պատկերացնում, որ այդ մեծամասնությունը ըստ էության չի արտացոլում երկրում առկա հասարակական տրամադրությունների քարտեզը։ Հետևաբար արհեստական քարտեզով ներքաղաքական կենսագործունեությունը չի կարող պետական կենսունակություն ապահովել թե ներսում, թե արտաքին հարցերում։ Իդեպ այդ իմաստով դա թերևս ուսանելի օրինակ է գործնականում բոլորի համար, այդ թվում նաև Հայաստանի։ Միևնույն ժամանակ Հայաստանի համար իհարկե շատ կարևոր է հասկանալ, թե Ֆրանսիայում նոր ներքաղաքական կոնֆիգուրացիան և ուժերի հարաբերակցությունը, ըստ էության ներքաղաքական բավականին բարդ խճանկարը, ինչպես կանդրադառնա Ֆրանսիայի արտաքին քաղաքական գործողությունների, մասնավորապես այդ թվում Հայաստանի և հարավային Կովկասի առանջությամբ իրողությունների վրա։ Եվ այժմ զրուցելու եմ թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանի հետ։ Բարի երեկո, պարոն Սաֆրաստյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Սաֆրաստյան, սկսենք մասնավորապես թուրքական կողմից Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման կամ խաղաղության պայմանագրի գործընթացում թուրքական կողմի մոտեցումներից։ Մենք տեսանք, որ ադրբեջանական կողմը պարբերաբար հանդես է գալիս տարատեսակ թե մտածածին, բայց խոչընդոտ ստեղծող հանգամանքներով, հայտարարություններով, որպեսզի հնարավորինս խոչընդոտի և երկարաձգի այդ պրոցեսը։ Եվ թուրքական կողմից վերջին շրջանում մենք տեսնում ենք խաղաղության պայմանագրի ստորագրման, տարածաշրջանում խաղաղության հաստատման, կայունության ձևավորման տարատեսակ կոչեր։ Ուզում եմ հիշենք նաև արտգործնախարարներ Միրզոյանի, Ֆիդանի հեռախոսազրույցը, Էրդողան Փաշինյան հեռախոսազրույցը։ Ինչպես է Թուրքիան առհասարակ վերաբերում այս պրոցեսին, նախապայմանները շարունակում են գործել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորում, հետո արդեն անցնենք Հայաստան-Թուրքիա հարցերին։ Այո, նախապայմանը գլխավոր, որը հնչեցրել է մի քանի անգամ երկրի նախագահ Էրդողանը, մնում է, և դա հետևյալն է, որ Թուրքիայի կողմից որևիցե քայլ, որը ուղված կլինի Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը, տեղի չի ունենա, մինչև Հայաստանի և Ադրբեջանի միջև չստորագրվի խաղաղության մասին պայմանագիրը։ Այս նախապայմանը մնում է, և դա վկայում է այն մասին, որ այն, ինչ որ հիմա մենք տեսնում ենք և դուք արձանագրեցինք, որ այսինքն թուրքական հրետորաբանության որոշակի, ես ասած, ավելի կոնստրուկտիվ դաշտ տեղափոխվելը, դա ըստ էության իսկապես հրետորաբանություն է։ Ես կարծում եմ Թուրքիայի կողմից իսկապես որևիցե քայլ, որը նպատակահաված կլինի Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը, տեղի չունենա, մինչև պայմանագիրը չստորագրվի։
Եվ ուզում եմ առանձնանանք Աստանայի հանդիպմանը կամ գավաթնաժողովին, որտեղ տեղի ունեցան երկկողմ եւ բազմակողմ հանդիպումներ։ Ինչն է Թուրքիայի դերը այս գավաթնաժողովում Աստանայի։ Եթե Թուրքիայի դերը ընդհանրապես բոլոր տեսակի միջոցառումներում, որոնք կապված են թուրքալեզու երկրների կազմակերպության հետ, դա առաջնորդի դերն է։ Թուրքիան է այդ կազմակերպության, այսպես ամենակարևոր տանող ուժը եւ առաջնորդը, ամենապարզ բառերով ասած։ Եվ բոլոր տեսակի միջոցառումներում, այո, Թուրքիան կատարում է իր այդ առաջնորդի դերակատարումը։ Նույնը տեղի ունեցավ եւ Աստանայում։ Տարբերությունը այն էր, որ այստեղ ներկա չէր երկրի նախագահ Էրդողանը, այլ ներկա էր փոխ նախագահ։ Իսկ նախորդ օրը ոչ պաշտոնական հանդիպման երկրների ղեկավարների, դրա նախորդ օրը տեղի ունեցավ արտգործնախարարների հանդիպում, քննարկում, որը պատրաստեց համապատասխան փաստաթղթեր, եւ այդտեղ Թուրքիան ներկայացված էր իր արտգործնախարարով Հական Ֆիդանով։ Սա առաջինը, այսինքն Թուրքիան ինչպես միշտ խաղում էր առաջնորդի դերը, եւ երկրորդը, ինչպես դա հաճախակի սկսել է պատահել վերջին հանդիպումներում, վերջին տարիների հանդիպումներում, վերջին շրջանի հանդիպումներում թուրքական պետությունների կազմակերպության տարբեր մակարդակների, Թուրքիայի նախաձեռնությամբ ներկա է գտնվում այսպես կոչված Հյուսիսային Կիպրոսի նախագահ, մի այսպես տարածք, որը գրավել է թուրքական բանակի կողմից, Կիպրոսի հանրապետությունից, իսկ հիշեցնեմ, Կիպրոսի հանրապետությունը Եվրոմիության անդամ պետություն է, այնտեղ հիմա գտնվում է թուրքական 40 հազարանոց բանակը, եւ ստեղծվել է մի խամաճիկային այսպես միավոր, որը բացի Թուրքիայից ոչոք չի ճանաչում։ Եվ Թուրքիան համառորեն բոլոր տեսակի միջոցառումներում, որտեղ որ հնարավոր է, այսպես ասած, առաջ է տալիս Հյուսիսային Կիպրոսի ներկայացուցիչներին, նրան դեպքում նախագահ, այսպես կոչված նախագահին։ Ինչպես որ սա երկրորդ այսպես առաքելությունն է, որ Թուրքիան իրականացնում է այս կազմակերպությունում, փորձելով կազմակերպության անդամ պետությունների նա ճնշում գործադրելով հասնել այն բանի, որ նրանք սկսեն ճանաչել պաշտոնապես այդ պետական այսպես կոչված միավորումը։ Բայց ինչպես տեսնում ենք, դեռևս ոչ մի պետություն, նույնիսկ թուրքական պետությունների կազմակերպության անդամ պետություններից չի ճանաչել այդ խամաճիկային միավորումը որպես պետություն, որպես անկախ պետականություն։ Ուրեմն սա մենք կարող ենք արձանագրել, ինչ է նշանակում, նշանակում է, որ Թուրքիան չնայած եւ առաջնորդի դեր է ստանձնել, փորձում է ուղղորդել այդ կազմակերպության աշխատանքները, եւ դա զգալիորեն նրան հաջողվում է, բայց այս հարցում Թուրքիան չի կարողանում իր ճնշումները հասցնել ավարտին։ Սա խոսում է Թուրքիայի սահմանափակ հնարավորությունների մասին վերջի վերջո։ Եվ դա նույնպես պատահական չի, որովհետև Թուրքիան որպես պետություն ինքը միջին պետություն է, միջին պետություն է իր տարբեր չափորոշիչներով, բայց փորձում է առաջնորդի դեր ստանձնել ոչ միայն այս կազմակերպությունում, այսինքն թուրքական պետությունների կազմակերպությունում, այլ նաև ընդհանրապես համաշխարհային թատերաբեմում, եւ շատ դեպքերում դա Թուրքիային չի հաջողվում։ Ես կարծում եմ, այս երկրորդ այսպես առանձնահատկությունն է, որ մենք տեսանք այս ոչ պաշտոնական գավաթնաժողովում Աստանը, որտեղ ունեցավ Ադրբեջանում։ Իսկ ինչ գործոններով չի հաջողվում Թուրքիային ստանձնել այդ դերակատարությունը, ինչ գործոններով պայմանավորված։ Որովհետև նրա, տեսեք, առաջինը իհարկե Թուրքիայի հեղինակությունն է աշխարհում։ Թուրքիայի հեղինակությունը չի հնարավորություն տալիս նրան խաղալ որոշիչ դեր։
աշխարհի տարբեր ծայրամասերում տեղի ունեցող գործընթացներում։ Որոշ դեպքերում Թուրքիան փորձում է ինչ-որ մի ձևի իր վրա ստանձնել որոշակի դերակատարում։ Տեսեք, օրինակ, կոնկրետ եթե վերցնենք Ուկրաինայի և Ռուսաստանի պատերազմը, Թուրքիան փորձեց այստեղ ստանձնել միջնորդի դեր, և դա ըստեյության չհաջողվեց, և հիմա էլ մենք տեսնում ենք, որ չի հաջողվելու, արդեն բոլոր նախանշանները կան։ Մյուս կողմից Թուրքիան փորձում է իր, այսպես խոսքը ասել, այն գործընթացներում, որ տեղի ունենում ՄԱԿ-ում։ Ինչպես հայտնի է, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կազմված է 5 մշտական անդամներից։ Եվ Թուրքիան այն երկրների թվին է պատկանում, որոնք պահանջում են, որ այդ թիվը 5-ը ընդլայնվի, և Թուրքիան լինի ընդլայնվողների նոր անդամների մեջ անվտանգության խորհրդի մշտական անդամների։ Սա էլ չի հաջողվում Թուրքիային։ Նույնիսկ գիտեք Էրդողանը դեռ սրանից մի 10 տարի առաջ է քաշել մի այսպիսի կարգախոս, որը շատ դեպքերում ներկայացվում է որպես նրա աշխարհաքաղաքական հայեցակարգ։ Դա այդ կարգախոսը հետևյալն է, որ աշխարհը ավելի մեծ է, քան թե 5-ը, այսինքն 5 նաև նկատի ունի 5 մշտական անդամները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, և Թուրքիային չի հաջողվում այսպես այդ գործընթաց առաջտանել, նույնիսկ եթե խոսքը նա բարենորոգման մասին անվտանգության խորհրդի և այդ հնգի ընդլայնման, չնայած ես դա հավանական չեմ համարում, նույնիսկ այս դեպքում ես համոզված եմ Թուրքիան այն երկրների թվին չի պատկանում, որոնք տեղ կստանան այդ բարենորոգված, ընդլայնված անվտանգության խորհրդի մշտական անդամների թվում, այնպես որ սա էլ պետք է հաշվի առնել։ Եվ հարց է առաջանում, վերջ-վերջո ինչի հաշվին է Թուրքիան ձգտում իր այդ դերակատարում աշխարհում հաստատել։ Եվ այստեղ պատասխանը, գիտեք, հետևյալն է, Թուրքիան իր տնտեսությամբ, իր հնայով չի մտնում աշխարհի տասնյակ ամենազարգացած, ամենահզոր տնտեսություն ունեցող պետությունների թվի մեջ, բայց օրինակ իր զինված ուժերով Թուրքիան աշխարհում 8-րդն է ըստ վերջին այս տարվա հունվարի հետազոտությունների, որ իրականացրել են միջազգային կազմակերպությունները, վերլուծական կենտրոնները։ Ուրեմն Թուրքիայի ռազմական հզորությունը աշխարհում 8-րդն է։ Սա Թուրքիայի համար որոշակի հենարան է իր այդ ամբիցիաները ունենալու և փորձելու իրականացնելու համար։ Երկրորդ հանգամանքը հետևյալն է, որ Թուրքիան իր զինված ուժերը տարբեր հանգամանքների բերումով ներկայումս պահում է աշխարհի շուրջ 1.5 տասնյակ երկրներում, և ընդեղ կան տարբեր երկրներ, որտեղ թուրքական զինված ուժեր կան, թուրքական ռազմապազաներ կան, թուրք խաղապահներ են գտնվում, և այլն։ Սա էլ բնորոշ է Թուրքիայի համար, ձգտում է իր զինված ուժերը տարբեր հանգամանքներով տեղակայել աշխարհի հնարավորինս մեծ թվով երկրներում։ Հաջորդ հանգամանքը էլի կապված է զինված ուժերի հետ այս դեպքում ռազմական արդյունաբերության, և դա պետք է մենք լավ հասկանանք և ընդգծենք, որ այո, վերջին տարիներին Թուրքիայում ռազմական արդյունաբերությունը բավական մեծ տեմպերով զարգանում է, և անցյալ տարի Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարեց, որ ներկայումս Թուրքիան ապահովում է իր ռազմական հանդերձանքի, ռազմամթերքի, զենքի պահանջարկի 80%-ը ինքն է արտադրում։ Սա մեծ թիվ է աշխարհում։ Քիչ պետություններ կան, որ կարող են
այս դրանները արձանագրել։ Ես կարծում եմ Էրդողանի արդեն իր սովորության համաձայն որոշ չափով խախտում է իրականությունը, մի քիչ ավելի շատ է ներկայացնում, բայց ամեն դեպքում սա նշանակում է, որ այո, իսկապես թուրքական ռազմական արդյունաբերությունը վերջին տարիներին շատ արագ զարգանում է և դառնում է արդեն Թուրքիայի արտաքին քաղաքականության գործում։ Թուրքիան մի շարք պետությունների հետ իր հարաբերությունները առաջին ներքին զարգացնում է հաշվի առնելով իր հնարավորությունները ռազմական արդյունաբերության բնագավառում։ Եվ մի ուրիշ հանգամանք էլ կա, ես կարծում եմ սա պետք է մենք հաշվի առնենք, որտեղ սա արդեն առնչվում է ավելի կոնկրետ մեզ հետ, դա հետևյալն է. Թուրքիան, որ ձգտում է այսպիսի մեծ դեր խաղալ աշխարհում, նաև հաշվի առնում տնտեսական գործընթացները, որտեղ են ունենում աշխարհում, մասնավորապես աշխարհը ներկայումս մոտենում է այն փուլի, երբ տնտեսությունը կսկսի գերակայել քաղաքականության վրա, նույնիսկ աշխարհաքաղաքականության վրա, և այս առումով մոտակա ապագայում համաշխարհային այս նոր իրադրության կարևոր ուղություններից մեկը կլինի Չինաստան, Արևմտյան Եվրոպա, Եվրոմիություն, այդ կոմունիկացիոն կապը, և Թուրքիան ձգտում է այս շատ կարևոր այդ կոմունիկացիայի վրա ունենալ իր ազդեցությունը, դա կանցնի մասնավորապես Թուրքիայի վրա ու հավանականը, և սա մենք տեսնում ենք, որ ստանում է Ամերիկայի Միացյալ Նահանգների այսպես հավանությունը, որովհետև ամերիկացիները շահագրգռված են, որ այդ կոմունիկացիան չանցնի Ռուսաստանով և Իրանով, այնպես որ մնում է այստեղ Թուրքիան և այսպես կոչված օրինակ Զանգեզուրի միջանցքը, պատկերացրեք, չէ, Չինաստան կենտրոնական այս ակասպիտով Ադրբեջան այսպես կոչված Զանգեզուրի միջանցք, և այստեղից կամ Վրաստանով սևծով, կամ Թուրքիայով միջերկրական ծով, և այդպիսով կապը Չինաստանի Եվրոմիության հետ կապահով է, սա շատ մեծ պրոյեկտ է, շատ կարևոր պրոյեկտ է, որը իր ազդեցությունը կունենա քաղաքական զարգացումների վրա, ես համոզված եմ մոտակա տարիներին, այնպես որ Թուրքիան այս բնագավառում ձգտում է իր տեղը այսպես ամրացնել որպես հաբ, որպես կենտրոն, և այստեղ իհարկե պետք է նշել Թուրքիան, որ ձգտում է հաբ դառնալ նաև այսպես էներգետիկայի բնագավառում, սա արդեն ավելի այսպես ասած հին պատմություն է, մի քանի տարի որ Թուրքիան ձգտում է դա անել, դժվար է, չի ստացվում, բայց ամեն դեպքում, այսինքն տնտեսական գործոնը նույնպես փորձում է Թուրքիան օգտագործել իր դիրքերը աշխարհում ամրապնդելու համար որպես առաջատար պետություններից մեկը։ Այդ ձեր նշած սցենարը, հա, օրինակ նույն ամերիկյան, այսպես ասենք, կամ արևմտյան մոտեցումը տարածաշրջանի կամ ավելի մեծ տարածաշրջանի, նաև կենտրոնական Ասիայի երկրների հետ կոմունիկացիաների, լոգիստիկ հարցերի վերաբերյալ, որքանով է իրատեսական համարում այդ ամերիկյան ծրագրով դրա իրագործումը, որովհետև մենք տեսանք նույնաստանայում Ադրբեջանի, Չինաստանի միջև ռազմավարական գործակցության փաստաթղթի ստորագրում, մյուս կողմից կան կարծիքներ, որ մասնավորապես Թուրքիա, Չինաստան ինչ-որ միջնորդավորված մերձեցման գործընթաց է գնում, նույն Ադրբեջանը Ռուսաստանի հետ ունի ռազմավարական գործակցության պայմանագիր, հա, որքանով է իրատեսական համարում այդ լոգիստիկ հարցերի, այսպես ասենք, արևմտյան ծրագրի կյանքի կոչ։ Ես կարծում եմ, որ շատ բան այդ ծրագրերի իրականություն դառնալու հետ կապված, պետք է մենք քննարկենք կապված հենց Զանգեզուրի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ, որտեղ Զանգեզուրի Սյունիքը ձեռք է բերում բանալի նշանակություն ըստ էության, և դառնում է աշխարհաքաղաքական առումով կարևոր տարածաշրջան, ես նույնիսկ այսպես որոշակի տեսական փորձել եմ մոտեցում ձևավորել, ձևակերպել Մեղրի հետ կապված, որը բնութագրվում է իմ կողմից որպես աշխարհաքաղաքական դարպաս,
եւ սա կարեւոր է դառնում, կարեւոր է դառնում աշխարհի կարեւոր պետությունների համար, սկսած Ամերիկա Միացյալ Նահանգներից եւ Չինաստանից վերջացած։ Սա բավական, գիտեք, պրոյեկտ է, որը գնալով կստանա, ես համոզված եմ, ավելի մեծ հնարավորություններ իրականություն դառնալու համար։ Այո, Ռուսաստանը փորձում է իր ռազմավարական պրոյեկտը նախագիծ իրականացնի Իրանի, Ադրբեջանի, Իրանի միջոցով հաստի պարսից։ Վերջերս համեմատաբար սրանից հավանական է մեկ շաբաթ առաջ Իրանը հայտարարեց, որ արդեն ինքը ավարտել է երկաթգծի Լեհելիովի կառուցումը, որը Պարսից ծոցը Իրանի տարածքի հատվածը կկապի Իրանի հյուսիսի հետ։ Եվ այստեղ մնում է, որ այն հատվածը երկաթգծի կառուցվի, որը պետք է Ադրբեջանի երկաթգծը կապի Կասպի ծովի, այդ ծովի զրաշրջաններով կապի Իրանի հետ, եւ սա արդեն այն վերջին հատվածն է, Ռուսաստանն էլ արդեն ինքը իր պատրաստի, մոտավորապես 2027 թվականին սա պետք է ավարտվի այս շինարարությունը, եւ սա կլինի ռուսական ռազմավարական ծրագիր, եւ կլինի պատասխան այն ծրագրին, որ ես նշեցի։ Տեսնում ենք, որ այո, աշխարհը հիմա մտել է մի փուլ, երբ ռազմավարական նշանակության կոմունիկացիաները ձեռք են բերում շատ ավելի մեծ նշանակություն, քան թե առաջ էր։ Եվ գիտեք, իմ մնութագրմամբ մենք հիմա նոր ենք մտնում իրական համաշխարհայնացման գլոբալիզացիայի փուլ, այն ինչ որ մենք այս տարիներին տեսել ենք եւ անվանում ենք համաշխարհայնացում, դա նախնական փուլն էր։ Եվ երկրորդ իրական փուլը հիմա մենք տեսնում ենք, նոր է սկսում, եւ դրա ամենակարևոր առանձնահատկությունը կլինեն այդ կոմունիկացիաները, որոնք կկապեն աշխարհի տնտեսական խոշոր կենտրոնները մեկը մյուսի հետ, եւ պայքարը աշխարհում կընթանա այդ ռազմավարական ռազմավարական նշանակություն ունեցող կոմունիկացիաների վրա հսկողություն ունենալու համար։ Ինչպես որ ես կարծում եմ, որ այս բոլոր պրոյեկտները, որ ես նշեցի, այս երկու պրոյեկտը կոնկրետ նշեցի, կան իհարկե այլ պրոյեկտներ, դրանք ունեն կարևոր նշանակություն մեր տարածաշրջանի համար։ Պարոն Սաֆրաստյան, դուք եւս նկատեցիք, ռուսական կողմը ասում է, որ Թուրքիան չի կարող լինել միջնորդ ուկրաինական ճգնաժամում, Պուտինի այդ Անկարա այդպես էլ տեղի չի ունենում, ինչը նշանակում է, որ կան շատ չհաղթահարված հարցեր, բացեր, հա։ Ինչով է սա պայմանավորված, ինչ հարցերի եւ խնդիրների մասին կարող ենք խոսել Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններում, եւ արդյոք այդ հարաբերությունները թևակոխում են սառեցման փուլ, պատկերավոր ասած, չակերտավոր։ Այո, ես կարծում եմ, որ այո, հենց սկզբից էլ ձեր հարցին պատասխանելիս միտեցեմ իմ պատասխանը, այո, ռուս-թուրքական հարաբերությունները իսկապես թևակոխում են մի փուլ, որը կարելի է բնութագրել որպես սառեցում, որն է դրա պատճառը։ Առաջինը պետք է նշենք, որ վերջին տարիներին մենք նկատում էինք եւ արձանագրում էինք ռուս-թուրքական հարաբերությունների աննախադեպ վերջին տարիների համար, ամենայն դեպս աննախադեպ սերտացում։ Համագործակցությունը ընդլայնվում էր տնտեսական բնագավառում առաջին հերթին, որոշ չափով քաղաքական առումով եւ այլն։ Բայց անցյալ տարվա վերջերից այդ սառեցման նշանները սկսեցին իհայտ գալ։ Եթե կապված է առաջին հերթին, իհարկե կան մի քանի գործոններ, ես նրանց վրա կկառնեմ։ Առաջին հերթին, առաջին գործոնը իմ կարծիքով հետևյալն է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները սկսեցին ուժեղացնել ճնշումը Թուրքիայի վրա, մասնավորապես թուրքական ֆինանսական համակարգերի վրա, բանկերի վրա։ Ինչու՞ է բանը, որ Թուրքիան գաղտնիք չի, որ օգնում է Ռուսաստանի շրջանցել պատժամիջոցները։ Դա տեղի ունենում հետևյալ երբ թուրքական ընկերությունները արևմուտքում գնումներ են կատարում այն ապրանքների, որոնք արգելված են ներմուծել Ռուսաստան պատժամիջոցների շրջանակներում, եւ դա դրանք վերավաճառում են ռուսական ընկերությունների։
բայց ամերիկյան ճնշման արդյունքում թուրքական բանկերը մեկը մյուսի հետևից սկսեցին հրաժարվել այդ գործարքները ռուսական և թուրքական ընկերությունների միջև իրականացնելուց, այսինքն ռուսական ընկերությունները զրկվեցին հնարավորությունից վճարումներ կատարել այն ապրանքների համար, որ թուրքերը իրենց համար գնել էին, և սա անդրադարձավ երկու երկրների առևտրի ընդհանուր ծավալների վրա, այսինքն իջավ սա առևտուրը երկու երկրների։ Մյուս կողմից ճնշումը Ամերիկայի Միացյալ Նահանգների Թուրքիայի վրա արդեն տասնամյակներ շարունակ, կարելի ասել, ընթանում է նաև հետևյալ բնագավառում, ինչպես հայտնի է, Թուրքիան իր բնական գազի պահանջի, պահանջարկի բնական գազի մի զգալի մասը, ժամանակներ կային, որ մինչև 70%-ը, հիմա մի քիչ ավելի պակասել է, ստանում է Ռուսաստանից, և ամերիկացիները անընդհատ ճնշել են Թուրքիայի վրա, որ նա պակասեցնի իր գազից կախվածությունը Ռուսաստանից, գազի բնագավառը, և հիմա մենք տեսնում ենք, և այս տվյալները հրապարակվեցին էլի սրանից մի 10 օր առաջ, որ կտրուկ պակասեցրել է Թուրքիան ռուսական գազի գնումները։ Սա նույնպես, ես կարծում եմ, ամերիկյան ճնշման արդյունք է։ Թուրքիան, այսինքն, ենթարկվում է, սկսել է ենթարկվել ամերիկյան ճնշումների։ Իհարկե, Եվրոմիությունն էլ դեր ունի, որտեղ Եվրոմիությունը Թուրքիայի համար տնտեսապես շատ կարևոր դերակատարում ունի, բայց ամեն դեպքում ամերիկյան ճնշումները իհարկե շատ ավելի զգալի ազդեցություն են ունենում Թուրքիայի վրա։ Ինչով է պայմանավորված, որ Թուրքիան սկսել է ենթարկվել այս ճնշումներին։ Իհարկե, ամերիկյան ճնշումներն ուժեղացել, ինչպես ես ասացի, սա իր հերթին, բայց նաև կա մի այլ կողմ այս խնդրին։ Թուրքական տնտեսությունը բավական այսպես ծանր վիճակից սկսում է դուրս գալ, և այս տարի արդեն նախատեսված է համաշխարհային բանկի կողմից մի քանի տոկոս աճ թուրքական ներկայի և այլն, և սկսում է շնչել կամաց-կամաց այն ծանր փուլը, որ կար, դա կարծես արդեն հաղթահարված է, և այս տեսակետից Թուրքիայի համար շատ մեծ նշանակություն է ստանում արտասահմանյան ներդրումները, թուրքական տնտեսությունը կարողանա հավասարտանալ։ Հույս ուներ Թուրքիան այդ ներդրումները ապահովել հարուստ արաբական երկրներից, մասնավորապես Սաուդյան Արաբիայից և Արաբական Միացյալ Նահանգներից։ Նրանց այդ երկու պետությունների հետ Թուրքիայի հարաբերությունները վերջին տարիներին բավական լարված էին, և Թուրքիան ջանքեր գործադրեց այդ երկրների հետ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ։ Մասնավորապես այդ բնագավառում մեծ ներդրում ունի հարաբերությունները կարգավորելու առումով Հական Ֆիդանը, ներկայիս արտգործ նախարարը, որը այդ տարիներին, անցյալ տարի Թուրքիայի հետախուզական ծառայության ղեկավարներ և բանակցությունները ընդնանում էին հարաբերությունների կարգավորման բնագավառում այդ հետախուզական ծառայությունների մակարդակով, Թուրքիային հաջողվեց հաղթահարել այն խնդիրները, որ կային այդ երկրների հետ հարաբերություններում, կարգավորել հարաբերությունները, հույս ունենալով, որ այդ երկրներից հնարավոր կլինի ստանալ ներդրումներ, խոշոր ներդրումներ, բայց դա տեղի չունեցավ, ներդրումներ ոչ Սաուդյան Արաբիայից, ոչ Էմիրություններից, շատ թե քիչ լուրջ քանակով Թուրքիան չեկան, փոքր բաներ եղան, որոնք նշանակություն չունեն, և դրա համար հիմա Թուրքիային իր տնտեսությունը զարգացնելու կամ այդ զարգացման մտումը պահպանելու համար անհրաժեշտ են դրսից ներդրումներ, և դա մնում է Արևմուտքը, որը Թուրքիայի վաղեր մի գործընկերն է այս բնագավառում, և դրա համար է Թուրքիան իր դիրքորոշումը այն խնդիրներում, որ կապված են Ռուսաստանի հետ, այսպես ասած, ավելի թեքվում դեպի Արևմուտք, և իր կապերը
Ռուսաստանի հետ այդ բնակավարներում, որ ես նշեցի, սկսում են սառեցնել։ Օրինակ, նաև մեկ հանգամանք էլ նշել, որ բավական հետաքրքիր է, դա ատոմակայանն է, Ակունիվ ատոմակայանն է, որը կառուցել է Ռուսաստանը Թուրքիայում, սա մեծ պրոյեկտ էր, մի քանի միլիարդ արժեվության։ Եվ ինչն է հետաքրքիր, երկու հանգամանք, առաջինը, որ փաստորեն ֆինանսավորումը Թուրքիան ստացել է Ռուսաստանից վարկերի ձևով, այդ բազմա միլիարդանոց գործարքը ըստ էության Ռուսաստանն է ֆինանսավորել վարկերի ձևով, հույս ունենալով, որ հետագայում, երբ որ այս ատոմակայանը կսկսի գործել, Թուրքիան կսկսի այն շահույթից ուրնաբերում է վճարել իր պարտքը, բայց մենք տեսանք, որ տեղի ունեցավ ատոմակայանի ձևական, այսպես ասած, գործարկում, բայց իրականում գործարկում դեռ չկա, աշխատանքները շարունակվում են։ Եվ վերջին ամիսներին նկատվում է, որ Թուրքիան սկսում է խոչընդոտել այդ վերջնական աշխատանքների գործարկելու առումով, անընդհատ ինչ-որ դժվարություններ են առաջանում կապված ֆինանսական, կապված ապրանքների հետ, որ պետք է Թուրքիան տրամադրի եւ այլն։ Նույնիսկ բանը ասել նրան, որ Սիրանից մի 10 օր առաջ դեր ունեցավ մի այսպես դեպք, վթար, այն ավտոբուսը, որ տեղափոխում էր աշխատակիցներին, որոնք աշխատում են այդ ատոմակայանում, այդ ռուս մասնագետներին, վթարի ենթարկվել են զոհեր եղան։ Այստեղ զգացվում է, որ նույնպես ճնշման արդյունքում Թուրքիան, այսպես ասած, կամաց-կամաց փորձում է իր այսպես գործընկերային հարաբերությունները Ռուսաստանի հետ այս բնակավարումը սառեցնել։ Խոսքը գնում է նաև Թուրքիայում երկրորդ ատոմակայանի կառուցման մասին Սինոպում, որտեղ Թուրքիան խոսքեր տվել Ռուսաստանին, գիտեք, խոստացել էր դա, նաև պաշտոնապես հրապարակվեց, որ նաև Ռուսաստանը կարի հնարավորություն ունենա դա կառուցելու, բայց հիմա արդեն վերին այլ ծրագրեր են իր հնչեցում։ Այսինքն, արևմուտքի ճնշումը Թուրքիայի վրա տալիս է իր արդյունքները։ Եվ այստեղ նաև անձնական պետք է գործոնը աշխարհ առնենք, Հական Ֆիդանը, որպես արտգործ նախարար, շատ ավելի արևմտամետ գործիչ է, քան թե իր նախորդը, եւ բացի դրանից ֆինանսների նախարարը Շիմշեկը նույնպես ոչ միայն արևմտամետ է, այլ շատ լավ հայտնի է արևմտյան ֆինանսական շրջանակներում, մաս է կազմում այդ համաշխարհային ֆինանսական շրջանակները, եւ երևում է, որ Թուրքիան, այսպես ասած, վերհիշում է, որ ինքը արևմուտքի բաղկացուցիչ մասն է, իհարկե միշտ էլ եղել է վերջին տասնամյակներում, երբեք ինքը դուրս չի եկել այդ շրջանակներից, ուղղակի ժամանակ առ ժամանակ իրեն թույլ էր տալիս Ռուսաստանի հետ որոշակի այսպես սիրախաղ իրականացնել, հիմնադասարել, այո, հիմնադասարել։ Շատ շնորհակալ եմ ծավալուն մեկնաբանությունների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանի հետ։ Եվ ևս երկու տեղեկություն հաղորդեմ։ Միացյալ Նահանգները կվերանայի Վրաստանի հետ համագործակցության բոլոր ծրագրերը։ Միացյալ Նահանգների ազգային անվտանգության խորհրդում եվրոպական հարցերով տնօրեն Մայքլ Քարփենթերը նշել է, հույս ունենք տեսնել ռազմավարական ուղղության փոփոխություն վրացական կառավարության կողմից, բայց հենց հիմա մենք վերանայման ենք դրել Վրաստանի հետ բոլոր ծրագրերը։ Վերջին ամիսներին Թբիլիսին սխալ կուրսով է շարժվում Եվրատլանտյան ինտեգրման հեռանկարների տեսանկյունից։ Եվ Ուկրաինայի իշխանությունները հայտնում են առնվազն 20 զոհի եւ 5 տասնյակ վիրավորների մասին ռուսական ուժերի զանգվածային հարվածների հետևանքով։ Կիևի քաղաքապետ Վիտալի Կլիչկոն Ռոյթերսին ասել է, 28 ամիս շարունակվող պատերազմի ընթացքում այսօրվա հարվածները Ռուսաստանի վաթարագույն հարձակումներից մեկն է Ուկրաինայի մայրաքաղաքի վրա։ Հուլիսի 8-ին հրթիռակոծվել է նաև Կիևի մանկական հիվանդանոցը, այնտեղ զոհեր կան, փլատակներում հնարավոր են դեռևս զոհերի մարմիններ լինեն, նշել է քաղաքապետը։ Եվ Երևանում Ուկրաինայի դեսպանատուն մարդիկ ծաղիկներ են բերում ի նշան ցավակցության։
Այսքանն էինք առանձնացրել այսօրվա համար, հուսամ թողարկումը ձեզ հետաքրքիր էր, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջին լրատվականի հետ։